Ինչու որոշեցի ունենալ ամենածաղկաշատ պատշգամբներից մեկը Հայաստանում։ Միշտ մտածել եմ, ինչու եվրոպական պատշգամբները կարող են ունենալ այս տեսքը, իսկ Հայաստանինը այս։ Ու որոշեցի իմ օրինակով Հայաստանում տարածել ծաղկաշատ պատշգամբների մշակույթը։ Բայց այս հարցում ձեր օգնությունն է պետք՝ դիտել և տարածել նյութը։ Առաջինը տնկեցինք սերմեր, սա ամենահաճելի պահն է, հատկապես երբ մեկամսյա խնամքից հետո նրանք դուրս են գալիս։ Երկրորդը ծաղկաման գնելն էր, իսկ ավելի հետաքրքիրը ձեռքով պատրաստելը։ Ելակների համար փայտյա տակդիր, ծաղիկների համար երկհարկ ծաղկաման, թռչուններին կերակրաման։ Երրորդը ծաղիկների գնումն էր ծաղկի տարբեր խանութներից, բացօթյա վաճառակետերից, ջերմոցներից։ Այստեղ կարևոր է ընտրել ձեր կլիմային համապատասխան բույսեր։ Ամեն ինչ պատրաստ է, կարող ենք անցնել սածիլներն ու գնված բույսերը տնկելուն։ Իսկ այստեղ կարևոր է ճիշտ հողախառնուրդ ընտրելը։ Պատուհանագոգերը բաց թողնել չէինք կարող։ Մի քիչ խնամք, հոգատարություն և կարող ենք վայելել արդյունքը։ Մեր հարևաններն արդեն վարակվել և սկսել են կահավորել իրենց պատշգամբները։ Տարածիր նյութը, բոլորս սկսենք դարձնել մեր պատշգամբներն ու շրջապատն ավելի էսթետիկ ու գեղեցիկ։